Քաղաքային կոմպակտ մեքենաների ստեղծման գործում թերևս ճապոնացիներին ոչ ոք չի կարող գերազանցել։ Ճապոնացիները գնալով փոքրացնում են ներքին շուկայի համար նախատեսված մոդելները, փորձելով ինչ-որ կերպ լուծել ավելի ու ավելի բազմացող մեքենաների հետևանքով առաջացող խցանումները։ Չնայած եվրոպական մայրցամաքում ևս քաղաքային երթևեկությունը գնալով դառնում է գերհագեցած, սակայն այս առումով ճապոնյան ուղագի անհամեմատելի է։ Այս հանգամանքն ուղագի պայմանավորված է ճապոնական կղզիների գերբնակեցմամբ, եւ որքան էլ ճապոնացիները փորձեն հողեր նվաճել օվկիանոսից, այնուամենայնիվ նրանք ստիպված են համակերպել տարածքների սակավության և տերիտորիալ ընդլայնման անհնարինության հետ։ Մեքենաների գերհագեցածությունը իր հերթին բերում է նաև էկոլոգիական խնդիրներ։ Ուստի մեքենաների չափերի փոքրացման հետ մեկտեղ ճապոնացիները հնդացս պետք է լուծեն նաև էկոլոգիական խնդիրներ։ Պետք է խոստովանել, որ վերահիշալ երկու խնդիրներն էլ ճապոնական ավտոարտադրողները փորձում են լուծել, դրսևորելով մեծագույն հնարամատություն և ֆանտազիա, ինչու մենք բազմիցս համոզվել ենք ամենատարբեր ճապոնական կոնցեպտուալ մեքենաների նկարագրության ժամանակ։ Հերթական կոնցեպտուալ մեքենան ևս, որ հանդիպեց մեզ 2006 թվականի Ժնևյան ավտոսալոնում, հենց այս կատեգորիայից է։ Mitsubishi EZ կոնցեպտուալ մեքենան քաղաքային միկրովենի տիպիկ ներկայացուցիչ է ճապոնական պատկերացմամբ։ Այս մեքենայի մեջ միավորվել են պրակտիկ և ֆունկցիոնալ նախագծումը, արտահայտիչ դիզայնը, ինչպես նաև բարձր տեխնոլոգիաները։ Միաձավալ այս մեքենայի երկարությունն ընդամենը 3.7 մետր է, այնքան, որքան եվրոպական գոլֆ դասի մոդելները։ Չնայած կոմպակտ չափերին, մեքենայի սալոնում ապահովված է ընդարձակ ծավալ 5 հոգու համար։ Մեքենայի նստատեղերը ի վիճակի են տեղափոխվել սալոնում, ստեղծելով տարբեր իրավիճակներ՝ հարմարավետ ննջասենյակ, հանգստի սենյակ կամ բեռներ տեղափոխելու համար հենահարթակ։ Մեքենայի ձախ կողմի դռները բացվում են դեմ հանդիման, ապահովելով ընդարձակ մուտք դեպի սալոն։ Սալոնի այդ ընդարձակ ծավալը ստացվել է շնորհիվ MIEV տեխնոլոգիայի, որին մենք ժամանակին անդրադարձել ենք Դետրոյտում ներկայացված Mitsubishi City MIEV կոնցեպտուալ մեքենայի նկարագրության ժամանակ։ MIEV հապավումը վերծանվում է որպես Mitsubishi In-Wheel Motor Electric Vehicle, այսինքն ներանիվային էլեկտրական շարժիչով մեքենա։ Mitsubishi-ն հետևողականորեն զարգացնում է այս տեխնոլոգիան, որի հիմքում ընկած է լիթիում-իոնային մարտկոցներից ծնվող շարժիչները, որոնք տեղադրված են հենց անիվների մեջ։ 27 իմանոց անիվների մեջ տեղադրված են շարժիչներ յուրաքանչյուրը 27 ձիաուշազորությամբ, որոնք գումարային 108 ձիաուշազորություն են տալիս մեքենային։ Բացի այդ, մեքենան օժտված է drive-by-wire համակարգով։ Այս համակարգը, եթե հիշում եք, վերաստում է մեխանիկական կապը մեքենայի առանձին հանգույցների և ագրեգատների միջև, իսկ վարորդի հրահանգներն այդ հանգույցներին հասնում են էլեկտրական լարերի միջոցով։ Ներանիվային էլեկտրական շարժիչների և drive-by-wire համակարգի շնորհիվ մեքենան ձերբազատում է բազմաթիվ իրար կապող հանգույցներից և դետալներից, օրինակ կարդանային լիսերից, արտանետող համակարգից և շատ ուրիշ ծանր ու մարմնեղ ագրեգատներից, և դիզայներները հնարավորություն են ստանում սալոնի ավելի ընդարձակ օգտակար ծավալ ստանալ։ Փոքրիկ միկրովենի արտաքինը միանգամայն բարեհամբույր է և արտահայտիչ։ Առաջնամասում լուսադիոդային լուսարձակները մեքենային հաղորդում են մի տեսակ մանկական պարզ ու ջինջ արտահայտություն։ Մեծ դիմապակին և ապակետանիքը հիանալի տեսադաշտ են ապահովում ներսում գտնվողների համար։ Մեքենան զուրկ է որևէ ագրեսիայից, այն շատ բարի տպավորություն է թողնում թե արտաքինից, թե ներքինից,
և հյուրընկալ բացելով իր դռները հրավիրում ներս։ Ինչ վերաբերում է մեքենայի ապագային, ապա ցավոք որևէ տեղեկություն չկա, թե ինչ ճակատագրի կարժանանա երիտասարդական թեկումով էկոլոգիապես մաքուր բազմաֆունկցիոնալ ցալանով այս կոնցեպտը, սակայն մեր անիվային էլեկտրական շարժիչների տեխնոլոգիայով արդեն երկրորդ կոնցեպտի հրապարակումը խոսում է այն մասին, որ Mitsubishi ընկերությունում էկոլոգիապես մաքուր տրանսպորտի զարգացման այս ուղղությունը համարում են առավել հեռանկարային։